Իրանի հետ համագործակցությունը ներկա պայմաններում, երբ Իրանը փորձում է սրել Արևմուտքի հետ հակասությունները, իսկ Միացյալ Նահանգները ավելացնում է ճնշումը Թեհրանի վրա, Հայաստանին որևէ օգուտ չի բերելու։ Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում նշել է մերձավոր Արևելքի քաղաքականության Վաշինգտոնի ինստիտուտի վերլուծաբան Աննա Բորշևսկայան։ Նրա խոսքով, եթե նախկինում Միացյալ Նահանգները հաճախ աչքեր փակում այն փաստի վրա, որ Երևանը, չնայած Իրանի նկատմամբ ընդունված պատժամիջոցների, շարունակում է համագործակցել Թեհրանի հետ, ապա նախագահ Թրամփի սպիտակ տունն այս հարցում անզիջելի է։ Երբ Ջոն Բոլթոնը Հայաստան էր այցելել, նա որոշակի կտրուկ հայտարարություններ արեց, որոնք ազդանշում էին փոփոխություն քաղաքականության մեջ։ Նա միանշանակ խոսել է այս հարցում ոչ այդքան հանդուրժող լինելու վերաբերյալ։ Չմոռանանք, Իրանը ապակայունացնում է տարածաշրջանը, աջակցում ահաբեկչությանը։ Միաժամանակ Բոլթոնը նշել է, որ փոխարենը Հայաստանին Միացյալ Նահանգները պատրաստ կլինի զենք վաճառել։ Անդրադառնալով Թեհրանի ու Վաշինգտոնի միջև սրացող հակասություններին, Բորշևսկայան ընդգծել է, որ այնուամենայնիվ բացահայտ պատերազմ չի կանխատեսում։ Իրանն այսօր փորձարկում է Միացյալ Նահանգների և Արևմուտքի նյարդերը։ Չեմ կարծում, սակայն, որ Թրամփի վարչակազմը պատերազմ է ակնկալում։ Բոլոր քայլերը վկայում են, որ Թրամփը նոր գործարքի է նախապատրաստվում։ Այս շաբաթ հայտնի դարձավ, որ իրանական նավթակիրը հեռացավ Ջիբրալթարից այն բանից հետո, երբ տեղի իշխանությունները հրաժարվեցին բավարարել ԱՄՆ-ի իշխանությունների հարցումը նավթակիրի արգրավման վերաբերյալ։ Թեհրանը հայտարարել է, որ պատրաստվում է ռազմանավեր ուղարկել, որպեսզի ուղեկցի իր նավթակիրը, որն ավելի քան 3 միլիոն բարել նավթ է տեղափոխում 130 միլիոն դոլար արժողությամբ։ Թեհրանում, սակայն, խուսափում են բացահայտել, թե որտեղ է ուղևորվելու նավթակիրը։ Ավելի վաղ նավթակիրը ձերբակալվել էր, քանի որ Ջիբրալթարի իշխանությունները հավատացած էին, որ այն նախապատրաստվում է նավթն առաքել Սիրիա, որն արգելված է Եվրամիության պատժամիջոցներով։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։